Այսօր հուլիսի 1-ին ես ստացել եմ փաթեթներ։ Գնել եմ eBay-ից, ստացել եմ Amex-ի միջոցով, այսինքն առաքել եմ Amex-ի միջոցով։ Так, ես Virgin-ից հանում եմ, ասում եմ, ակա ինչ-որ բան գրացա, թե չէ։ Ուրեմն էսի New Balance-ների թազա տարբերակն է դուփը, ինչ սերի գույնի։ Ուրեմն սրանք լեգենդար 574 մոդելներն են։ Вот они, легендарные 574-е. Это замша. Здесь солнце. Уже где тут ультрафиолет? Фокусировка. Ну что? Լույսը անջատեն, որ ավելի լավ երևա։ Տակ մորուծը ուզնած արիգինալն ես աշխ կրասովուկ ու բանիս։ Տակ ստելկան։ Ունենց հաստության նորմալ մի խուսքով սասենց, ահա, հաջորդ ունենք, սիրում ուշը, արդեն թվով լիով ջինսն է, որ գնում եմ, ուրեմն սրանից առաջվանը կարճ էր, մի քիչ 32-33 կարճ էր, գոտկատեղը նորմալ էր էլի, ինձ 33-ը ավելի լավ կնստի, մեզ բոյի 30-ը մի քիչ կարճ էր, էսի արդեն 33-32-ը, ուշում Denizen Adlivais, ում ես Denizen-ը էլի Levi's brand-ն է արտադրում, բայց արդեն Denizen ոչ անվան տակ էլի, շատ հետաքրքիր, ոնց ճահելական լավ ավեսով ջինս է ստեղ, ոնց հետաքրքիր մանել կա, այսանց, ինչպես միշտ որակել Մողնյան, ինչ էր կա, այդ հաստորին եսիք, ես նշանը ես մասում էլ մի, այստեղ, սենց, շատ հետաքրքիր է,
Ինչ հետաքրքիր բաներ կա։ Գրպանը լավ խորն է։ Կարմանը ոչին գլուբոկի է։ Так. Սլսենցի։ Սույս հետևի գրպաններն էլ սենց նախշերով են։ Так, մասերն էլ սովորական։ Միշտ առանձնապես բաներ չկա։ Իսկ մասը ցերի է, էլի։ Սենց։ Այսքանը, շնորհակալություն դիտման համար, ստեսություն ձեզ։